Շաբաթվա ամփոփիչ Կիրակ նորաթողարկման առաջին լրատվականն է եթերում, ես Գևորգ Ալթունյանն եմ, բարի երեկո։ Նոր շունչ, նոր սկզբի համար, քաղաքական ռեստարտի հրամայականը երկրի ղեկավարի ներկայացմամբ, նախագահ Սարգսյանի ելույթը ապագա Հայաստանի տեսլականի և դրան հասնելու քայլերի շուրջ։ Այո, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր խնդիրների և մենք ենք լուծողը այդ խնդիրների։ Ուրախ ենք, որ մեր նաև բանակցությունների ժամանակ արձացված գլխավոր գաղափարներն ու մտքերը մենք գտանք այդ ելույթի մեջ և սա մեզ շատ ավելի է ոգևորում։ Դաշնակցությունը գնահատում է երկրի ղեկավարի ելույթը և պատրաստվում կոալիցիայի իշխող ուժի հետ։ ԿԳԿ-ի շուրջ մեկ դար անց Մոսկովյան պայմանագիրը քաղաքական օրակարգ է վերադառնում։ Ինչ սպասել ռուս-թուրքական պայմանագրի վիճարկումից, արդյոք իրատեսական է հայկական տարածքների վերադարձը, դրանց իրական տիրոջը և ինչ կեցված պետք է որդեգրի Հայաստանը ռուսական նոր նախաձեռնության պարագայում։ Երբ աշխատանքը նաև առաքելություն է, մանկական կյանքեր փրկելու առաքելություն։ Հիմնադրամ, որի առաքելությունը կյանք նվիրելն է երեխաներին, որոնք ուզում են և պետք է ապրեն։ Ինչ է պետք նրանց փրկելու համար, ամենակարևոր ծրտացավություն և ուշադրություն։ Երբ որ տեսնում ես լիարժեք առողջացած երեխային, ամեն մի երեխայի հետ դու ավելի երջանկանում ես։ Տերն ես, դարմանը ես, հարսը պեսեն պախանն ես։ Ամենաուրախ և ամենասպասված տոներից մեկը տյառն ընդառաջ։ Նույնիսկ 21-րդ դարում հայկական հազարամյա ավանդույթները պահպանվում են, ստիպելով տոնին ընդառաջ հալվա համեղ կերակուրներ պատրաստել, եկեղեցի գնալ ու ցատկել կրակի վրայով։ Եվ այսպես, Կիրակ նորաթողարկումների ընթացքում մենք որպես կանոն անդրադառնում ենք այդ շաբաթվա ընթացքում տեղի ունեցած առավել նշանակալի իրադարձություններին։ Դրանք հիմնականում իրադարձություններ են, որոնց պատկերավոր ասած գործողության ժամկետը հենց մեկ կամ առավելագույնը մի քանի շաբաթ է, բայց երբեմն լինում են նաև այնպիսիք, որոնց